Պանուսանոսյան, նախ Արցախի հայերի վերաբերյալ եմ ուզում հարցնեմ այս տեղաբաշխման աշխատանքները, եւ Նիկոլ Փաշինյանն էլ ասեց, որ անգամ մեր միջազգային գործընկերները տպավորված են, որ մենք Արցախի հայերին ինչպես ենք ընդունել, սակայն գիտեք դուք էլ երևի, որ բավականին խնդիրներ կան, որ մեծ կացարաններում, դահլիճներում, մարզադահլիճներում 50-ից 80 հոգով տեղավորված են, նման օրինակներ կան Արտաշատում, Վեդիում, Ասիսում, ընդհանրապես ինչ է արվում այս խնդիրը շտկելու, գոնե մարդկանց նորմալ պայմաններում տեղավորելու համար, կարճաժամկետ կտրվածքով? Իրականում իսկապես շատ ծանր բարձ պրոցես էր և իարք է հոգեբանական առումով, որտև բոլորից հոգեվիճակը հասկանում եք և կազմակերպչական առումով։ Եվ ես նույնպես պետք է ասեմ, որ մեծագույն շնորհակալություն ես բոլոր այն մարդկանց, ովքեր և Գորիսում, և Վայքում, և այնուհետև ամբողջ ճանապարհությունում աշխատանք են տալիս, սկսած մեր ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի գործընկերներից, ոստիկաններից, այդպես բոլոր մարմիններ, ովքեր զբաղվել են։ Իմ մեծագույն շնորհակալությունը մեր մարզպետներին, համայնքապետերին, վարչական ղեկավարներին։ Մարզերում տեղակայված է 80,000 մարդ, եկեք միասին այսօրվա թվերը կարդանք։ Նախ վարում, չսպասեք, հիմա կասեմ ձեզ, որ դուք հիմա ինձ լսեք, ամեն ինչ պարզ կլինի։ Ամենօրյա այսպիսի աղյուսակ ենք վարում, որտեղ հստակ է հանրապետության որ բնակավայրում մեր բռնի տեղահանված հայրենակիցներից քանիսը կան, հստակ է նրանցից քանիսն են հյուրանոցում, քանիսն են հյուրատներում, քանիսն են հյուրընկալված տներում, վարձով տներում, կամ ձեր ասած հարմարեցված կամ ոչ այդքան հարմար շենք շինություններում։ Մենք այդ ամբողջ գրաֆիկը վարում ենք, գիտենք ով է սնունդ տանում, ում ինչ կարիքներ կա, ում պետք է բուժել, ով է արդեն բուժվել, ում պետք է տեղափոխենք հիվանդանոց, այսինքն ամբողջ պրոցեսը հնարավորինս փորձում ենք կազմակերպել։ Հիմա 80,000 մարդուց 80,000 մարզերում գտնվող, նրանցից հիմա միայն 1,600-ն է հարմարեցված շինություններում, խնդրում եմ թիվը ճիշտ լսեք, 80,000-ից 1,600-ն է, որը հյուրանոցում չէ, տանը չի, առանձնատանը կամ որևէ բնակարանում չի, այսինքն դրանք հարմարեցված վայրեր են։ Միակ տեղը, որտեղ այդպես համատարած բնակեցված են եղել, դա եղել է Արտաշատի սպորտ դպրոցի դահլիճը, որտեղ եղել է 104 մարդ, հիմա այնտեղ մնացել է մեկ ընտանիք, այսինքն մենք իրենց բոլորին տեղաբաշխել ենք, մնացել է մեկ ընտանիք, որը այլ տեղ է տեղափոխում, խնդրել է ևս 200 մնա, այսինքն Արտաշատում չկա։ Նույնը Մասիսում կամ այլ տեղերում, հիմնականում երբ որ խոսում ենք մանկապարտեզ, դրանք չգործող մանկապարտեզներ են, այսինքն այդ շենքերը եղել են մանկապարտեզների շենքեր, բայց հիմա այնտեղ մանկապարտեզ չի, այսինքն այնպես չի եղել, որ մենք մանկապարտեզը փակել ենք, երեխաների հաճախելը դադարեցրել ենք, և նորից եմ ասում, նույնիսկ եթե ինչ-ինչ պայմաններով այդ տարածքները այդքան էլ հարմար չեն, այնուամենայնիվ 80,000 մարդուց 1,600-ն է, որը կարծում է մեծ աշխատանքի արդյունք է։ Հիմա կառավարությունը, գիտեք, 100,000-ներ դրամների ծրագիրը իրականացրեց, երեք մենք կառավարության որոշումամբ 40,000 վարձավճարի և 10,000 կոմունալ ծախսերի համար ծրագիրը սկսեցինք կյանքի կոչել, և մեր հայրենակիցների շատերը արդեն մեր համայնքապետերի, վարչական ղեկավարների, մարզպետների օգնությամբ սկսում են տարբեր մարզերում գտնել իրենց համար հարմար բնակարաններ, տեղակայվել են տեղ։ Նաև ուրախությունս ու շնորհակալությունս պետք է հայտնեմ, որ կա մոտավոր հետևյալ պատկերը, մի քիչ խոշորացված ասեմ, եթե որևէ գյուղում 10 տուն է բացվել, որտեղ բռնի տեղահանված մեր հայրենակիցները տեղակայվել են, 10-ից առնվազն 8-9 տրվել է անհատույց, այսինքն ոչ վարձակալական հիմունքներով, այսինքն բարեկամաբար մեր համակարգախոսները տրամադրել են, ինչը շատ լավ արդյունք է, ինչը շատ ցանկալի է և շատ գովելի է։ Իհարկե մյուս հայրենակիցները, ովքեր տեղակայված են հյուրանոցներում, մեր խնդրանքն է, որ միասին կազմակերպենք, իրենք էլ տեղակայվեն տարբեր բնակարաններում, մառազնատներում, շատ պարզ պատճառներով, կարծում եմ համաձայն եք, որ հյուրանոցում երկաթե ապրել ընտանիքով այդքան էլ հարմարավետ չէ, մեկ, երկրորդ առանձին իրենց ծածկը կունենան, իրենց տնտեսությունը կվարեն երկու, երրորդ այդ հյուրանոցները նախատեսված են որպես հյուրանոցներ, որպեսի տուրիզմ զարգանա, որպեսի այլ երկրներից մեր երկրի տուրիստներ կան, և այդ հյուրանոցները պետք է ծառայեն իրենց նպատակին, և հիմա այդ ուղղությամբ մենք աշխատում ենք։ Հայաստանի տարբեր երկրներից, Հայաստանի
Ինչքան օգնություն է ստացել ֆինանսական առումով, մոտավոր հաշվարկ կա, ինչքան է այդ օգնության ծավալները ֆինանսական նկատի ունեմ եւ ինչ առաջնահերթությամբ են դրանք ծախսվում։ Ես ֆինանսական չափը չգիտեմ որտեվ իմ ոլորտն է, գիտեմ որ որոշ երկրներ այդպիսի հայտարարություններ են արել, բայց այդ պրոցեսը արդեն փոխանցվել է, չի փոխանցվել, թե ինչքան չեմ կարող ասել։ Ինչ վերաբերում է տարբեր երկրներից իրականացվող նյութական օգնության, նկատի ունեմ սարքավորումներ, դետալներ, սնունդ եւ այլն, հետեւյալ սխեմայով է կազմակերպվում։ Ներքին գործերի նախարարությունը, որպես նաև իր մեջ նախքին ԱԻՆ-ը ներառող նախարարություն, հանդիսանում է այդ բեռների առաջին կրողը, այսպես ասած, դիմավորողը եւ տեղափոխողը պահեստ։ Տեղափոխում են այդ բոլոր բեռները մի պահեստ եւ մենք հստակ գիտենք, որ երկրից ինչ ենք ընդունել, որտեղ ենք տեղաբաշխել։ Դրանից հետո կա պահեստում ապրանքների ցանկ եւ կա մարզերից եկած կարիքների ցանկ։ Եվ եթե տեսնում ենք այս կարիքը կա եւ պահեստում կա այդ ապրանքը, տվյալ մարզից մեքենան մոտենում է այդ պահեստից թղթով ամեն ինչով, այդ չեմ կարող հիմա ասել, որովհետեւ անընդհատ կա սխալվում, որևէ երկրի անուն կտամ, որևէ երկրին չեմ։